2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք Ստեփանավանում ամփոփում են անցնող տարին եւ երիտասարդական մայրաքաղաքի հավաստագիրն ու խորհրդանիշ բանալին փոխանցում 2016-ի մրցույթը հաղթած Գյումրիին։ Թե ինչ տվեց երիտասարդական նորօրյա թվով երկրորդ մայրաքաղաքի կոչումը Ստեփանավանին, ծրագրի համակարգողը երկար է թվում։ Ստեփանավանում գրանցվեցին նոր երիտասարդական հասարակական կազմակերպություններ, ավելի ակտիվացան մեր երիտասարդները, դարձան նախաձեռնող։ Ստեփանավանի պուրակներից մեկը վերանվանվեց երիտասարդական մայրաքաղաքի պուրակ, եւ թերևս այն մեկը միշտ դարերին կփաստի, որ Ստեփանավանը 2015 թվականին եղել է երիտասարդական մայրաքաղաք։ Երիտասարդության շրջանում անկեղծ նկատվել է մեծ ակտիվություն, մենք տարվա սկզբին որ ծրագրեր էինք իրականացնում, ընդամենը ունենք մի քանի երիտասարդ, որոնք մեզ օգնում էին, իսկ հիմա ունենք մոտ 40 հոգուց կազմված ակտիվ կամավորների խումբ։ Իսկ քաղաքում, ճիշտ ասած, վերջին 2 տարին ես չէի նկատել, որ երիտասարդներն տաղակված լինեն համայնքային կյանքով, տեղական ինքնակառավարման մարմիններից հետաքրքրվեին, իսկ հիմա արդեն հետաքրքրում եմ դասվում, որ իրենց սեփական ուժերով կարող են փոփոխություններ կատարել հենց համայնքային կյանքում։ Ամենամեծ եւ կարեւոր փոփոխություններից մեկը իմ կարծիքով հենց դա էր։ 52 միլիոն դրամ, 2 տասնյակ ծրագրեր դրամաշնորհների ու համաֆինանսավորումների միջոցով պետական ու հասարակական կազմակերպությունների համագործակցություն ուղղված երիտասարդության ակտիվացմանը, երիտասարդության հարցերով զբաղվող կազմակերպությունների կարողությունների ու հմտությունների զարգացմանը։ Սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարարը ծրագրի արդյունավետությունը բարձր է գնահատում։ Երկրորդ անգամ նույն օրինաչափությամբ մենք հասկանում ենք, որ մարզերում ունենք բավականին պատրաստ երիտասարդական ակտիվ խմբեր։ Ահա մեր խնդիրը այս ակտիվ պատրաստ խմբերին որոշակի նյութատեխնիկական եւ այսպես մեթոդական աջակցության ցուցաբերումը։ Ստեփանավանի հաջողությունները կիսում են նաև մարզային ու հասարակական այն կառույցները, որոնք այս կամ այն կերպ իրենց ներդրումն են ունեցել համայնքի երիտասարդական նախաձեռնություններում։ Նշում են, որ Ստեփանավանը պատվով կատարեց իր առջև դրված խնդիրը։ Երիտասարդական հիմնադրամի Լոռու մարզային կենտրոնը Ստեփանավանի երիտասարդության հետ մի քանի ծրագրեր իրականացրեց, եւ պետք է ասեմ, որ չնայած նրան, որ մենք նախկինում էլ որոշակի համագործակցություն ունեինք, շատ դեպքերում հաճելիորեն զարմացա եւ ասեմ, Ստեփանավանը ունի նախանձելի ակտիվություն ունեցող երիտասարդություն։ Շնորհակալություն եւ շնորհավորում եմ Ստեփանավանի ողջ ազգաբնակչությանը այս տիտղոսը պատվով կրելու եւ հետագայում շարունակելու համար։ Տխուր եմ ինչի համար, որովհետեւ փոխանցում ենք այս բանալին եւ այս գաղափարը այլ քաղաքի, չնայած ինչպես նշեցին մեր մյուս գործընկերները, մենք փոխանցում ենք ընդամենը բանալին, բայց նույն ավյունը, նույն տեմպը մենք պետք է պահենք դեռ տարիներ շարունակ։ Մենք տեսանք, թե Ստեփանավանի երիտասարդությունը ինչ մեծ ջանքեր, ջանքով եւ երանդով մասնակցեց ամբողջ այն գործընթացին, որը ներկայացված էր երիտասարդության մայրաքաղաք տիտղոսին հասնելու համար, եւ ի պատիվ Ստեփանավանի եւ Ստեփանավանի մասնավորապես երիտասարդների իրենց ջանքերը հաջողությամբ փսակվեցին, եւ 2015 թվականի ընթացքում Ստեփանավան համայնքը պատվով կրեց տարվա երիտասարդության մայրաքաղաք տիտղոսը։ Կարծում եմ, որ ամեն ինչ հետագայում ավելի լավ է լինելու։ Օգտվելով առիթից ուզում եմ նաև շնորհավորել մեր հարևան մարզի մարզկենտրոն Գյումրի քաղաքին, ով արդեն ստանձեց երիտասարդության մայրաքաղաքի տիտղոսը 16 թվականի։ Շնորհավորանքների ու բարեմաղթանքների տարապ տեղած օրվա ամբողջ ընթացքում, սակայն վերադառնանք տարվա երիտասարդական մայրաքաղաքի խորհրդանիշի փոխանցման արարողությանը։ Ստեփանավանի քաղաքապետը բանալին նախ վերադարձրեց սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարարին, ապա վերջինս Գյումրու պատվիրակության ներկայացուցչին։ 2016-ին Ստեփանավանին չենք մոռանա, ինչպես որ 2015-ին Սիսիանին, նշեց սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարարը, որևէտեղ այսքան ջերմ աչքեր չեմ նկատել։ 2015-ի երիտասարդական մայրաքաղաքի երիտասարդության մասին էլ այսպես արտահայտվեց Արսեն Քարամյանը։ Իսկ այ Գյումրիում իրականացվելիք ծրագրերի վերաբերյալ փոքրինչ մտահոգություն հայտնեց, պահանջատար երիտասարդությանը գոհացնելը դժվար է լինելու, նշեց Քարամյանը։
իսկ Գյումրիի պատվիրակության ներկայացուցիչները գիտեն ինչ ուղություններով են աշխատելու՝ գիտություն, մշակույթ ու արվեստ, եւ սա դեռ ամենը չէ։ Համերգներ, ուսուցումներ, ծրագրեր, գիտաժողովներ, համաժողովներ, մեկ շատ հյուրեր են հրավերելու Գյումրին, մեկ անգամ եւս կապացուցի իր արվեստի, արվեստի քաղաք լինելու բարձր պատիվը մեկ անգամ ցույց կտա ամբողջ հասարակության։ Պաշտոնական մասը շարունակելով սպորտի եւ երիտասարդության հարցերի փոխնախարարն ու Ստեփան Ավանի քաղաքապետը շնորհակալագրեր հանձնեցին երիտասարդական մայրաքաղաքի ծրագրի իրագործման մեջ ներգրավված անձանց ու հասարակական կազմակերպությունների ներկայացուցիչների, այնուհետ մշակութային համարներ ու կատարումներ սիրված երգիչ երգչուհիների մասնակցությամբ։ Պատիվ նորոդիր երիտասարդական մայրաքաղաքի հնչեց նաև Գյումրի քաղաքի հիմնը, իսկ վերջում ի նշան երկու քաղաքների բարեկամության ներկաները ձեռք ձեռքի տվեցին շուրջ բարի բռնվելով։ Երեկոն ավարտվեց հրավառությամբ։ Այսպիսով 2015 թվականի երիտասարդական մայրաքաղաք Ստեփան Ավանը անվանական բանալին հանձնեց իր իրավահաջորդին Գյումրուն, այնպես որ 2016-ի ընթացքում երիտասարդական բազմաթիվ ծրագրերի ու անակնկալների կսպասենք Գյումրի քաղաքից։ Հերմինե Յավերյան, Համլետ Պապանյան, Մոլորակ, Ստեփան Ավան։